Bağlar bize sağ geri bağlı kamda iş. İkna cana cuma orhan asuba meşhur ve asmik bağlam yanı. Donat suyu tasarak akan kazma kayıtmışan reka var. Bağlar bize asmik. Hazır bari, bari vokçun. Nakki men hanutumiz seto, handi bumiz seto, der septemberde iş. Vatel azmi zaraj. Menk şat oktakan ukalevoş temane de inkenarkum, miyasin ve jorti, ceseri, de azaraznatmışsızları hep kapatsız. Bu այսօր ինչու հենց որոշեցի ձեզ դիմել իմ հարցերի պատասխանը գտնելու համար, որովհետև դուք բավականին խորքային ծանոթ եք մեր ժողովրդի առանձնահատկությունների, նրա հավաքական պահվածքի դրսևորումների, բովանդակությունների հետ։ Հիմա ինձ մոտ հարց ամնացել սենց մեծ, որը պատասխան չունի առ այսօր. Ինչ է կատարվում մեր ժողովրդի հետ, այսօր արդյոք այն ինչ որ հիմա հավաքական պահվածքի իմաստով դրսևորվում է, դա մեր ժողովրդի։ Ես նկատում եմ պատերազմյան շրջանը, ոչ թե պատերազմը, պատերազմը լրիվ մենք ենք, ինչ է ասում։ Վարդան ջան, իրականում իմ խորին համոզմամբ պատերազմը դեռ շարունակվում է ու դա կշարունակվի, եւ իրական մեր պատերազմը չսկսվեց 27 սեպտեմբերի, այլ ինքը շատ վաղուց էր սկսվել։ Եվ նույնիսկ այդ 30 տարին, որ մենք ունեինք ազատ անկախ Հայաստանի այդ շրջանը, հաղթական Հայաստանի, դա էլ խաղաղ ժամանակաշրջան չէր։ Ամեն օր ես մի մտքի հետ ոչ մի կերպ չէի կարողանում համակերպվել, որ սահմանում կրակում են ու մեր տղաները մահանում են, ամեն օր 1-2 տղա ենք մենք կորցնում։ Այսինքն դա եթե ոչ պատերազմ, ապա ինչ է։ Մարած հրաբուխ, հա, այսինքն մարած է չէ, ժամանակավորապես հենց դադարեցված հրաբուխ է, որը անընդհատ կարող է ժայթքել, եւ ահա ժայթքումներից կորտկումներից մեկը տեղ ունեցավ։ Պատերազմը շարունակվում է, Վարդան ջան, ու սա մի ճակատամարտ էր, որը կարելի ասել մենք պարտվեցինք, բայց պարտվեցինք ոչ թե ամսի 9-ի այդ դավաճան, այդ չգիտեմ, ես ուղղակի տարօրինակ համաձայնագրով, ոչ թե այդ առումով մենք պարտվեցինք, այլ պարտվեցինք երևի շատ վաղուց եկող մեր խնդիրների պատճառով, շատ վաղուց առածած խնդիրների պատճառով, եւ այդպես պետք է լիներ, մենք պիտի պարտվեինք այս ճակատամարտում, բայց քանի որ պատերազմը շարունակվում է ու դրա վերջը անպայման հաղթանակն է, ինքը պետք է հասկանանք մենք հիմա որտեղ ենք։ Տոների, ձեսերի, հեքիաթների առումով կա մի հասկացողություն, որ մենք եթե զգանք, դա շատ բան կփոխվի մեր մեջ, անժամանակ հասկացողությունը, այսինքն մի ոպե պատկերացնենք, որ ժամանակը գոյություն չունի ու 5000, 10000 տարվա պատմություն կամ չգիտեմ ինչքան ինչքան ուզում եք հետ գնացեք կամ առաջ գնացեք, այդ պատմությունը գոյություն չունի, ինչպես աբստրակտ մտածելակերպ մի հատ փորձենք ձևավորել, որ կա հավերժություն ու հայի տեղ այդ հավերժության մեջ իր գնալու ճանապարհը, հավերժության մեջ ում դեմ ինչի դեմ է պայքարում, որն է մեր արժեքային համակարգը, որը այդ համակարգից դուրս հակահամակարգ է ու որն է այս համակարգի ու հակահամակարգի պատերազմը։ Եթե մենք հասկանանք, այսինքն դրա սկզբունք որպես վերցնենք արիականությունը, չնայած դա շատ պայմանական մի բառ է, արիականությունը, մի լուսավոր հրեղեն համակարգ ասենք, կամ այն բարին, այն հասկացողությունը, որ մեզ համար բարի է, որն է սկիզբը, սերմը, ընտանիքը կամ այս սրբությունը, որ մենք պաշտպանում ենք, հազարամյակներ, 10,000-ամյակներ կամ հավերժ պաշտպանում ենք այդ սրբությունը, ու մյուսը, որը սերմի չորացում, ընտանիքի քանդում, պետությունը չկա, այդ հավերժության մեջ այդ պետություն հասկացողությունը չկա, կա տուն, ու չէ ասենք Վանի թագավորությունը, հենց առաջի հենց պետությունը կոչվում էր տուն, ինքը Վան բառն էլ նշանակում է տուն։ Ընդհանրապես այ տուն հասկացողությունը կա, որտեղ կա նահապետ, որտեղ կան բոլոր անդամները իրանց գործն ու դերն ունեն, ամեն մարդ ունի իր դերը, ու երբ որ այդ տունը, այդ ընտանիքը քանդվում է, դա մոլորակ ու պատկերացրեք, դա մեր տունն է, մենք տենց ենք մտածել, մեզ համար կա տիեզերական համակարգ, այ մոլորակի
Տիեզերական մտածելակերպով, տիեզերական մտածելակերպ եւ անժամանակ տարածություն։ Կարող եմ շատ դժվար եմ խոսում, որ ոչ այսօրվա լեզվով, բայց եթե մի րոպե այս տիրույթից նայենք այս պատերազմի վրա, մենք կհասկանանք, որ մենք այս ժամանակի մեջ մենք չենք պարտվել։ Ու դա մեզ կտա մի շատ մեծ շարժիչ ուժ, շատ մեծ հույս դեպի լույսի ճանապարհը շարունակելու, որովհետեւ մեր ճանապարհը դեպի լույս է։ Հասմիկ ջան, ի՞նչ առումով մենք չենք պարտվել օրինակ Վարդան, հա, ես օրինակ ինչի եմ համոզված ասում, որ մենք չենք պարտվել։ Ամեն դեպքում ժողովուրդը չի պարտվել, պարտվելա ընտականքը, մեր մեջի տականքը, որը հիմա ուրախ-ուրախ ոգևորված ծիծաղում է, որ ինքը հաղթել է, բայց ինքը դեռ պարտվել է։ Չէր կարող պարտվել այն տղան, որը ոչ մի բան չիմանալով հանուն-հանուն կանգնած մինչև վերջ կռվում էր, չէր փախնում։ Մինչև վերջի շունչ, մինչև վերջի կաթիլ արյունը պայքարում էր։ Հանուն լույսի ճանապարհի։ Ինչ կարող այդ տղան պարտվի։ Կպարտվի փախնողը, կպարտվի վերջը դավաճանողը։ Հաստատ կպարտվի անժամանակ տիրույթի մեջ, սա իր ժամանակավոր ցնցությունն է, բայց սա դեռ վերջը չէ, բացարձակ վերջը չէ։ Ասենք ջան, հիմա ընթացքը ուր ատանում ես։ Մենք ինչ ընթացքի մեջ ենք։ Ինքնամաքրման։ Մենք հիմա ինքնամաքրվում ենք։ Միանշանակ, որովհետև այն ինչ որ մեր հետ տեղ ունեցավ, դա մեր խնդիրն է։ Մենք պայքարում ենք ոչ թե Ադրբեջանի, Թուրքիայի, չգիտեմ, այնտեղ ես ասեմ, շատ մեծ ուժեր են իրար հետ հավաքված ու մենք դա շատ լավ գիտենք։ Այնտեղ Իսրայել, այնտեղ մինչև Անգլիա, մինչև Ռուսաստան ու ինչ ուր ասես գնում, այնքան կեղտոտ, խառը, խճուճ պատերազմ էր, ինչի՞ մենք մնացինք լրիվ մենակ այս աշխարհում։ Ո՞ւմ դեմ էր այս պատերազմը։ Էս ի՞նչ էր։ Ինչո՞ւ էս քան անարդարություն։ Եվ որ մենք նայում ենք այս ամեն ինչի պատճառը, մենք մեր դեմ ենք պայքարում դրա համար։ Մեր իսկ պրոբլեմների, մենք շատ մեծ պրոբլեմներ ունենք, որ եթե այդ հաղթանակը մենք կարողանանք ապահովել, հաղթանակը մեր հանդեպ, ինքներս մեր հանդեպ, մենք ամեն ինչ կհաղթենք։ Մենք մեզ պարտվեցինք, մեր ուրոտ կաշառակեր այդ ոնց ասեմ, համակարգը, հա, ասենց օլիգարխիկ համակարգը, որ ցնցվելու բանը, ալանթալանը, գող ու ավազակը որպես էլիտայի ներկայացուցիչ։ Մենք էլիտա չունենք, այսինքն սերուցկը, պինդ այդ բրունցկը չկար, մտավորականությունը, խեղճ ու կրակ, ինչ որ կոպեկների համար ծախվող, այսինքն ինչի մասին է խոսքը։ Կարող է ես ցավալի բաներ եմ ասում, բայց 30 տարի շատ վատ բաներ մենք տեսանք, աչքերներս փակեցին։ Հենց այդ աչքեր փակել, ինչ իրավունք ունենք աչքեր փակենք։ Կամ որ ասենք նկատողություն էլ անում ենք, այդ նկատողությունը, կամ որ մի բան ուզում ենք ասել, հիմնականում մենք ճիշտ լեզու չենք գտնում, ոնց ասենք այդ նկատողությունը, դա վերածվում է ցածր էժանագին բամբասանքի կամ ինչ որ իրար վրա ցեղ լցնելու, ոչ կոնստրուկտիվ բան։ Այսինքն շատ բաներ կան, շատ երևույթներ կան մեր մեջ, որ մենք արժանի չենք ոչ հայ լինելու, ոչ էլ այս երկրին տեր լինելու։ Երբ որ կարժանանանք, ամեն ինչ հետ կգա։ Մենք պետք է իրոք մեծ երջանկությունն է, մեծ երջանկությունը հայ լինելը ու Հայաստանում ապրելը։ Մենք պետք է գնահատենք այդ երջանկությունը։ Երջանկությունը երջանկություն, ես վաղուց բռնել եմ մի մտքի մեջ, որ գուցե մենք արժանի չենք այդ տարածքում ապրելու, այլ այդ երկիր ունենալու, պետություն ունենալու։ Պիտի արժանանանք, Վարդան ջան, պիտի արժանանանք։ Եթե քեզ տալիս են մի տեղ ու դու այդտեղը թալանում ես, կտրում ես ծառերը, վերացնում ես բնությունը, ինչ ասեմ, սարերից բռնած ես մի տարուց հետո գալիս ես, դեռ նույն տեղ սար կար, ուր է այդ սար, ես ոնց են կերես, ոնց են կրծե, այն օբսիդիանը գոյություն չունի, ասես ուղղակի քայլում ես, գնում ես քո երկրով, դես ես ինչ որ շատ խեղճ ու կրակ ոչ լայն վիճակ։ Սկսած ճարտարապետությունից, ով ենք ու հիմա նայեք, բուտկաների մակարդակի է չէ մեր ճարտարապետությունը։ Չգիտեմ ինչեր են սարքում։ Մենք սեսմիկ գոտում ենք ապրում, այսինքն հլը հանգիստ թողենք այս պատերազմը, որովհետև պատերազմը մի երևույթ է, մի հատ ապտակեր ստացանք ու լավ եղավ իրական։ Այն ժամանակ տարածության մեջ ու մենք ուղղակի շատ թանկ գին տվեցինք լուսավոր երեխեքի արուն։ Ոչ թե տարածք կորցնելն է խնդիրը, տարածքը էլի հետ կգա։
Ellen Scanchelli in Chile mit Zenunde. Wollen wir kommen, Arjani Linen? Ihr wisst, ich habe dieses Gang, wo Luce Batzberg das sei. Ich bin ein Kind, ein Gare, wo Arjani Linen. Et Erich Kin, mir hat nein, geht Erich Kiatsch geri. Ich wollte wie lang Irans Demknel, Irans Amen ist nicht schon, aber die Wochen kann nicht Kailoch. Ich bin gar nicht so, dass ich ein Diak Parakagan, wo ich kurz ist nicht. Մենք անասել, անասանելի ցավ ունենք, ապրել ենք, ապրում ենք եւ հլա ապրելու ենք. Ես երեք արտացի, որ մոտ 1900 հոգի հաշմանդամ ունենք, որ ձերք եւ ոտք չունեն. Մենք այս ցավը դա երկար զգալու ենք. Արդյոք մենք վերանայում ենք ինչու մի բան, արդյոք մենք փոխում ենք մեր վարվելակերպը, ապրելակերպը։ Մենք հիմա շոկի մեջ ենք, ինձ թվում է, Վարդան ջան, այսինքն գիտես, այն որ նոր ամեն ինչ վերջացավ, մենք դեռ մի քիչ թարմ ենք, չենք հասկանում այդ ցավը, դեռ չենք զգում ցավը։ Հիմա կամաց սկսում ենք այդ ցավը զգալ։ Կարելի ասել, մեր երկիրը ինքն է հաշմանդամ։ Երկիրը ինքն է հաշմանդամ։ Ու այդ հաշմանդամ ինչ ցավեր կունենա, մենք այդ ցավերը բոլորս կրում ենք։ Իհարկե պիտի ապրենք։ Իհարկե պիտի ապրենք։ Կան լավատեսության հիմքեր, ասենք։ Կան, իհարկե կան։ Իհարկե կան։ Ես մի բանում ոչ թե հուսով եմ, այլ վստահ եմ, որ սովորաբար սենց սարսափելի շոկ որ լինում է, մարդ հավաքվում է այդ իր մութ մթության մեջ, հավաքվում է իր մեջ ինքնամաքրման, ինքնագիտակցման, ինչ-որ մի պրոցես է անցնում, ծանր պրոցես, որից հետո լինում է շատ մեծ թրիչք։ Երկու ճանապար ունենք, կամ շատ մեծ թրիչք, մի անգամից մենք պետք է արժանա, այսինքն, տեսեք 21-րդ դարն է, այսօր 21-րդ դարը ժառանգած 20-րդ դարից եւ վաղուցվանից խնդիրներ ունի։ Մեր Հայաստանը այդ 20-րդ դարի կեսերից էսքում ցենց զարգացում չել ապրել, ես 30 տարին ընդհանրապես դեգրադացիա էր։ Մենք ժամանակի հետ որևէ կապ չունենք, հետ են գնում։ Հետ է չեն գնում, այլ ինչ որ դեգրադացիա են ապրում։ Այն օրգանն է, չէ՞, որ արդեն լավ չի աշխատում, օրգանիզմի ինչ պիտի անի, այդ օրգանը հանի ամպուտացիանի շպրտի են գոմ։ Այ Հայաստան արդեն փչացած օրգանի էր վերածվում, որին պետքա շպրտել են գոմ։ Այ հիմա ժամանակն է, որ այդ օրգանը հասկանա, որ իրան հեսա կշպրտեն են կոմ օրգանիզմից ու սկսի աշխատել։ Կատարեն ֆունկցիան, ինչի համար ինքը էս աշխարհը եկել։ Ու մեկ էլ հանկարծ այդ համար մեկ-մեկ շոկ են ասում, շոկովային թերապիա է, այս վիճակն է, շոկային թերապիա է։ Կամ այդ օրգանը կաշխատի, ու այդ ժամանակ մենք կապրենք մեծ թրիչք ու ամբողջ օրգանիզմին կտանք այն մեծ բանը, ոնց ասեմ, ապրելու ձևը, ապրելու եղանակը։ Պատկերացրեք, օրինակ, սենց հարց տամ, էլի, Վարդան ջան, ձեր կարծիքով Հայաստանը, եթե մեր մոլորակը օրգանիզմ է, հա, Հայաստանը ո՞ր օրգանն է մեր մոլորակի։ Պատերազմից առաջ կասեի խիղճը։ Հիմա էլ խիղճը, օրինակ խիղճը, օրինակ խիղճը։ Պատերազմից առաջ կասեի, հիմա չգիտեմ։ Հիմա էլ, որովհետև տեսեք, ասենք խիղճ է այս օրգանիզմի ահավոր վիճակի մեջ, անխիղճ բան է դարձել։ Մայր մի ջանդակ բարբարով ասած։ Ինչ որ բադի, հա, անգլերեն, ինչ որ ասած մի բան է դարը, որի խիղճը այդքան է չի աշխատում, որովհետև լռում էր։ Ամբողջ մոլորակը լռում էր, տեսնելով ինչ որ, այսինքն սխալ ինֆորմացիա էր գնում, ինչ որ խեղաթուրված բան։ Նյութական աշխարհի հաղթանակներ, սա հոգևորի դեմ։ Ու խնդիրը ստեղ հայերը հոգևոր են, չգիտես ինչ-ինչ, այլ ուղղակի անխիղճ բան տեղի ունեցա, որը չգիտեմ, որ մոլորակի համար պետք է մի հատ բան լիներ։ Զարթոնք, էս ի՞նչ ա լինում, էս ի՞նչ եղավ։ Ի՞նչ ա սպասվում հետո, ի՞նչ ա լինում։ Օրինակ, որոշենք խիղճը, եթե խիղճը հիմա ինքը իրան չմաքրեց ու չդարձավ մոլորակի խիղճ հասկացողություն, ուրեմն ինքը կվերանա ու մեր մոլորակը կդառնա անխիղճ ինչ-որ մի բան։ Լավագույն դեպքում մենք կձուլվենք մնացած
մարմնի նյութական աշխարհի մեջ ու կվերանանք, եթե մենք խիղճ ենք, իսկ Հայաստանը գոյություն չունի, այսինքն մի վերբ եմ պատկերացնեմ, ուրեմն խիղճը գոյություն չունի, ինքը կլինի անխիղճ մարմին։ Անխիղճ մարմին ինչի է ընդունակ։ Ամեն ինչի։ Այսինքն ոչ մի լավ բան։ Մենք պարտավոր ենք, այնքան մեզ մաքրենք, որ խիղճ արտնացնենք, չի ասում համար։ Խիղճ ունեցի, խիղճը քնել է, խիղճ արտնացրա։ Ինչի՞ քսա։ Դու նկատել ես հայի տեսակի, պատմության, ազգայինի, լեզվի, այդ կարևոր բաների նկատմամբ դու հարցակում նկատել ես։ Ոչ թե նկատել էի, այդ այնքան բացահայտ է, ինձ թվում է, այնպես մարդ չկա, որ չի նկատել։ Հիմա այդ հարցակումը շատ ավելի ուշեղ է, շատ ավելի վայրագ ու ոնց ասեմ, սենց անամոթ ձևի կատարում գնալով ավելի ու ավելի։ Անամոթ լկտի հարցակում, իհարկե։ Ու այդ միջև պատերազմը շատ վաղուց մա պատմությունը, որ վերադարձա ես Հայաստան, հենց այդ հարցակումն է պատճառը, որովհետև այդ դաշտում մենք պատերազմի մեջ ենք։ Որ պետքան ենք ես մշակութային այդ արժեքները ու մշակութային բառնել հանել, որովհետև չի հասկացվում ստեղ մշակույթի նշանակությունը, այդ մարդկության խղճի արժեքները վտանգված են, հենց այդ արժեքային համակարգը փրկելու համար մենք եկանք ստեղ։ Որն այդ մշակույթի գործիչի մտավորականի գործը ուրիշ ոչ մի բան չի, քան այդ արժեքային համակարգի փրկում բառնի, չասեմ, պահպանումը ու ներկայացումը ու մարդկանց այդ համակարգով ապրեցնելու ձևը։ Իսկ հենց այդ նույն մշակութային հոգևոր գործիչները շատ հաճախ հենց այդ համակարգի քանդողների առաջնագծում են։ Իհարկե հարցակում ակնհայտ է։ Այն աստիճան, որ նույնիսկ կառավարման բարձրագույն մարմինների ցնչում է, որ ասենք նժդեհ ֆաշիստ, դե մենք կարելի ասել, Վարդան ջան, կառավարությունը չունենք, չենք էլ ունեցել, նախկին, ներկա, արտաքին, սենց այս բարերը ծիծաղս են գալի, որովհետև դրանք բոլորը ոնց որ նույն վիշապի տարբեր գլուխներ լինեն, էլի։ Ինչո՞ս են հասկանում այդ վիշապի մահը որտեղ է, կարողա տեղ էլ չի, այն անմահ են մի հատ բան կա, չէ, դև կա, որի մահը ինչ-որ մի ձվի մեջ է, լրիվ ուրիշ սարի գլխի, ծառի, վրայի, չգիտեմ որ բնի մեջ։ Հիմա ես գամ օգնության քեզ ասում եմ, ջան, ասում եմ, վիշապի մահը չի լինում, դա հակահամակարգն է, որ միշտ պետք է լինի, ուղղակի այստեղ տարբերությունն այն է, որ բարի պետք է այնքան հզոր լինի, որ կարողանա զսպի այդ վիշապին, որովհետև ոչ մի վիշապի մահ իրականում չի լինում, դա դիսբալանս կա։ Ուղղակի հիմա ոնց էլ առող բջիջը ուժեղացնենք, որ ինքը կարողանա զսպի չլինի, այդ զսպող մեխանիզմը լինի ու չթողի այդ վիշապը մեզ ուտի, այս այդ վիշապը կերել է նաև ներսից և դրսից, կա մնացել են առող շատիկը, որ ինքը կարող այնքան զարգանա, որ դառնա հակավիշապ համակարգ։ Առողջ հատիկը կա, ուղղակի ինքը շատ թուլացել է, ոչ թե կա, այլ հատիկ չի, դա ժողովուրդն է, մեր ժողովուրդը իրականում առողջ է, ուղղակի կոտրվում է, շատ բարձր մակարդակով իրան կոտրում է, բայց ժողովուրդը շատ է, ինքը մեկ երկու հոգի չի, հատիկ էլ չի, տեսեք ասենք այդ կառավարման մարմինները կամ այդ բանը իրականում երևի 5-6% են, բայց իրանց ձեռքը լավ լծակներ կա, այդ վիշապը մեկ է, բայց ժողովուրդը շատ է։ Ճիշտ է, Վարդան ջան, ես լրիվ համաձայն եմ քեզ հետ, ու դու ինքդ էլ տվեցիր այդ բանալին ինչա պետք անել, այդ վիշապը չարը ընդի, բարին ստի, այտենց ա վերջանում, չէ, հեքիաթները, որ չարը գնում այն կողմ, ինքը պետք է, որ բարին արթնանա, հենց այդ, եթե չարը չլներ հերոսը, ո՞նց էր իմանալու, որ ինքը հերոս է, ո՞նց էր պայքարելու, ո՞նց էր անցնելու այդ ճանապարհից, քերոսի ճանապարհի վերջակետը թագավոր լինելն է, դեպի լույսի այդ ճանապարհն է, ինքը դեռ ճանապարհ ունի անցնելու, որ ճիշտ ուզում եք իմանաք, այ ես մի հատ նոր, չնայած ատում եմ կուսակցությունները, թողներ են ինձ բոլոր կուսակցությունները, բայց այդ պարակման մի ձև այն կարծիքով, բայց եթե տենց եղբայրություն ասեմ, կուսակցությունը չասեմ, մի եղբայրություն ստեղծվի, հենց մեր այս հաշմանդամ տղաների, պատերազմին մասնակցած տղաները, իրար հետ, ուրիշ ոչ մեկը տեղ չմտնի,
ոչ մի ռոտո, ոչ մի բան։ Այլ հենց այդ տղաների իրար հետ որ համախմբեն, այ իրանք լավագույն լուծումը կտան ճանապարհների բոլոր, իրանք կարող են գնել գրել օրենքներ, որովհետև անցել են այդ դժոխքի մեջով, իրանք անցել են այդ դարբնոցը։ Ու այն ինչ որ իրանք գիտեն ու այնքան էլ շատ գիտեն, որ արդեն չեն է խոսում, այդ համեստությունը չի է, երբ որ մարդ շատ է իմանում, քիչ է խոսում։ Դա նաև ստրեսի հետևանք։ Ստրեսի հետևանքը, համ այն որ ասեն, գիտես հիմա պետությունը քոնն է, դու ես գրում օրենքը, համ ինքը ստրեսից դուրս կգա, համ աշխարհի ամենաճիշտ բաները կգրի, որովհետև իրանց նա այդ իշխանությունը իրանց է պետք տալ, եւ ոչ մի դեպքում մեկին, ով չի էլ իմանում բանակն ինչ է ինչ։ Գիտես, ընդհանրապես կա մի հատ սենց համակարգ հեքիաթներում, Բոշի համակարգը, որը եկատագրի բերումով դառնում է Փաշա, խաղ եկա, Փաշախանի խաղերը, բարեկենդանի ամենասիրված հզոր խաղը, նույնիսկ խաղը չինի, ամբողջ արարողակարգը, Փաշախանի խաղերը։ Հենց այն Բոշան, որը միամիտ դառնում է Փաշա, այդ Քաջնազարի պես, դա դառնում է պատուհաս ժողովրդի գլխին։ Ամենամեծ դժբախտությունը, որ կարելի ժողովրդի հետ, երբ որ իր թագավորը հենց Բոշայա, Փաշախանը, դա ամենամեծ դժբախտությունն է, դա պատուհասը։ Եվ դա, այսինքն, եթե դա հակահամակարգ է, համակարգը հենց հերոսն է, թագավորի փոքր տղան, որը ոչ մի, ոչ թե պատահական դարձավ թագավոր, այլ հազար ու մի տեսակի վիշապ իր ճանապարհին վերացրեց, ոչնչացրեց ու վերադարձավ տուն, նույնիսկ շատ անգամ ծպտված քաչլիկի կերպարով վերադարձավ տուն, ինքը դառնում է թագավոր, ոչ թե դառնում է, այլ ժառանգում է թագավորությունը, հիմնված այն մեջ ժառանգության վրա, որ եկել է հասել է մինչև մեզ։ Այսինքն իմ կարծիքով ճանապարհը մեր, հենց այդ մեր տղաներն են, մեր հերոսները, որոնք այսօր հաշմանդամ են, հաշմանդամ են ֆիզիկապես, բայց հոգևոր իրանց նման առողջ, ողջ ու առողջ չունենք մենք Հայաստանում, ոչ ու աշխարհում չկա, շատ քիչ մարդ կգտնվի այնց ողջ ու առողջ հոգեպես, ոնց որ իրանք են։ Կրթական համակարգը նույն է մնացել, այն ինչ որ ծեփում է, հա, ժողովուրդը, կավի նման ձևավորում է, մեդիան սոցիալի մեդիա, արժեքները իջացած է, շրիշակ ասեմ, պլենդուզ ասեմ, ինչ ուզում եք ասեք, դրանից ներքև խոսակցության լեքսիկոնը լսեք, օրակ աշխիրը լսեք, անտանելի ուղղակի, ոչ մի իրեն հարգող մարդ չի կարող լսել ուղղակի, դա առողջության և բանականության համար վտանգավոր հագուստված օրակարգեր է, լեքսիկոնը և քննարկող թեմաները, որտեղից է ծնվելու, ու այս ամբողջ այս մեդիան, կրթությունը, արժեքներն, այս գրողը, այդ թեկուս առողջ փոքրիկ, բայց մնացած հատիկի վրա չափազանց շատ չի այդ մի փոքր բանի համար, եւ իրանից ասում եք, որ ինքը պետք է վերածնվի։ Իրականում հաստատ համաձայն եմ քեզ հետ, Վարդան ջան, որովհետեւ թե կրթական համակարգը, թե մեդիան սոցկալի գարշելի մթության մեջ են գցում բոլորին, մանավանդ վտանգված են երեխաները, որովհետեւ ոչ մի բան չկա բռնվելու, որևէ ճաշակի կտորել անգամ չկա։ Մի լուծում կա դրան, որը ես միայն դա եմ տեսնում այս պահին, եւ ուզում եմ խնդրեմ բոլորին միանան, որ մենք դա գլուխ բերենք, որովհետեւ դա մի մեծ աշխատանք է, սոսկալի մեծ աշխատանք է, որը պետք է անպայման գլուխ բերենք, բայց դա լուծում է։ Ինչը, դա մուլտֆիլմերն են, այսպես կոչեցյալ անիմացիաներն են, այսօր մեր երեխաները նայում են, ուզենք չուզենք, տենց է, ինչքան էլ մենք խոսանք բարձր արժեքների մասին, դա երեխան չի կարող հասկանալ, չի կարողանում ընկալել, ինքը հիմա մտած է հեռախոսի մեջ, կոմպյուտերի մեջ, հա, համակարգչի մեջ, ինչ որ բաներ է փնտրում ու դասերակվում այդ սպանջ բոպան, հիմա արդեն դա էլ չի, ավելի գնալով ավելի բթացնող ծրագրեր, հայկականը չեմ ասում, ընդհանրապես դա, չգիտեմ, դա մի գրոշ է չարժե դրա վրա ծախսել, այդ սերիալները, այդ թուրիմացությունները, որը որպես աղբ մեզ մատուցվում են ու դարձնում են հոգևոր ինվալիդներ, պետք է ստեղծել հրաշալի, հրեղեն մուլտֆիլմեր, անիմացիաներ, մենք այդ ուժը ունենք, մենք ունենք հոյակապ նկարիչներ, հոյակապ, այս ուղղակի այդ համակարգերից լավ տեղյակ անիմատորներ, պիտի ստեղծել ազգային անիմացիոն սենց մի հատ դպրոց, երբ որ մենք այս
Հրեղեն այդ արժեքային համակարգը կարողանան ճիշտ ներկայացնել 5 ռոպեանոց, 4 ռոպեանոց, 10 ռոպեանոց մուլտֆիլմերով, անիմացիաներով, շատ սիրելի, շատ բարձր մակարդակի, նենց որ դա լինի ոչ միայն հայկական, այլ ասենք դրսի մարդիկ էլ բոլորը, օտարներն են այն, ասենք կարող է ես էլ եմ հայեցի խաբար չեմ, ես ինչ հետաքրքիր է, որտեղ դրանք համամարտկային սենց մի հատ բանաձևեր է, եթե կարողանանք մենք դա գլխի գլուխ բերել, օ ինչքան մութ անեն, այնքան ավելի պարզ է երևալու, որ վայ, այս մթության մեջ, վայ, մենք ուրեմն լույս ունեինք, այդ պետք է այդ տրակը տրվի, փոքրիկ լույս պետք է տրվի, պետք է դիմ հավաքվի, այսինքն պետք է, որ ասում եմ, իրականում պատերազմի ենց առաջորդվանից այդ թիմը մենք հավաքում, հավաքում, հավաքում ենք, մինչև այդ խոսում ենք, ոնց որ հաճելի էր, վա ինչ լավա, որ դու կաս, վա ինչ լավա, որ դու էլ ես այդպես մտածում, սենց քիչ բան, էլի, գիտենք, որ դա պետք անել, բայց ոնց որ խոսում ենք, դե լավ, այսօր վաղը կանենք, որովհետև ինչքան շատ ես իմանում, այնքան ուզում ես ավելի ուսումնասիրես, դեռ պատրաստ չենք, դեռ պատրաստ չենք, բայց պատերազմի առաջի վայրկյանից հասկացանք, որ վայրկյան առաջ է պետք այդ անել, ուղղակի ոնց որ զենք, դա լուրջ զենք է, դա հոգևոր զենք է, դա միա ցնցում է հոգևոր, որ պետք է մեր ժողովուրդը ապրի, ու ասեմ սա հայկա, մենք Հայաստանով չպետի ոչ մի դեպքում սահմանափակվենք, պետք է ստեղծենք նոր տիպի պարլամենտ, որի մեջ մտնի սփյուռքը, սփյուռքը ինքն իրանով աստված մեզ տվել է, արտակարգ ցանց ամբողջ աշխարհով մեկ, արտակարգ ցանց, հրեղեն ձի, բարիս բունի մաստով, սպյուրքը հրեղեն ձի է Հայաստանի պրկության համար, ու մինչև հիմա իրան օգտագործել են, որ հա փոխտուր, փոխտուր, ոչ, պետք, պետք, կավլիցի, որովհետև այդ գումարը պետք է, որ սպյուրքը զարգանա, Հայաստանին պետք չի, եկեք բիզնես դրեք Հայաստանի մեջ, փորձեք ինչ-որ բան աշխատացնել, շահույթ հետապնդեք, կոնկրետ, ոչ թե որ վերածվի թալանի, այլ հիմա ես մի ծերից մյուս ծերը տրա, բայց մի բան էլ եմ ուզում շատ կարևոր ասեմ, որ ստեղծվի ինչ-որ նոր տիպի կառավարական մոդել, որը վեր ստուգող, հսկող համակարգ, ինչ-որ ամբողջ սփյուռքով մեկ, ընդունվի տենց մի օրենք, կարողանանք հասնենք նրան, որ ինչ օրենք ուզում է ընդունեն, ինչ ուզում է անեն, ոչ թե անի մի խումբ սրիկաներ կամ մի խումբ ինչ-որ մարդիկ պատահական կամ չպատահական պարլամենտում, այսպես կոչեցյալ, ինչ են դրանց ասում, երես փոխաններ, դեպուտատ կոչեցյալներ, որոնք չգիտեմ ով այրանց ընտրել կամ ինչ են այդտեղ հայտնվել, այլ հենց դարը փոխվել, այդ դեպուտատը երևի 200 տարի առաջվա մի բան էր, կամ լավ 100 տարի առաջվա, հիմա կարելի է լայքերով, օնլայն մենք կարողանանք մասնակից լինենք բոլոր պրոցեսներին, պատկերացրել եք բաս լինի ֆինանսական, այ ամբողջ հասկանանք, այս պետություն ինչի վրա իրա փողը ծախսում, ի՞նչն է ուժեղացնում, Նասմիկ ջան, վերադառնանք այդ մուտերի, որ օրյակապ գաղափարը դաստիարակել համար, գոնե մի սերունդ կարող են դաստիարակել, որը հետո կգա կվերցնի իշխանությունը և կստեղծեն երկիրը, որը մենք երևի երազում ենք, բայց պարադոքսը նրանում է, որ այդ մալմին, այդ կարուսները պետք է ստեղծեն իրեն, այդ մուլտեր, այդ անիմացիաները, իրանք ստեղծում են հատ անիմացիաներ, դե հենց էտա, որ օրինակ, չգիտեմ, ով ինձ մի քիչ վստահում է, կամ մեր թիմին, օրինակ Հայկ Սայազյանն է մեջ, էլի շատ-շատ հետաքրքիր մարդիկ կա, եւ ընդհանրապես դա պետք է լինի թիմային աշխատանք, հավաքվենք, նենց սցենարներ մտածենք, որը որ ստեղծի, ոնց ասեմ ձեզ, հերոս լուսավոր ազգ, ու մտածելու բանը չի, մենք դա ունենք, ուղղակի դա լավ ներկայացնենք, ոչ թե անահիտ մուլտիկի պես, ես օրինակ այդ մուլտիկը ընդհանրապես չեմ էլ հասկանում, ինչ են նկարահանել դա, իմաստը ո՞րն է, եթե դեղ չկա այդ հրեղեն համակարգի ձգտումը, այնտեղ մեր տղան այդ Վաչագանը գլխավոր հերոս է, ուսուցիչ է, կրթյալ, այնքան շատ մաշտոցի աշակերտ, բան, այսինքն մի ուրիշ բան, համարյա բարձր հոգևոր դասի մարդ, ով որ պետք ամուսնանար միայն աստվածուհու հետ, որ մարմնավորվել էր հասարակ գյուղացի անահիտ աղջկա մեջ, բայց ինքը աստվածուհի էր, դրա համար է փրկեց, հա, այդ ամբողջ համակարգը փրկեց, հանկարծ ինչ որ գլամուրային խմած, ինչ որ մի հատ տղա է, որը որ ով է, այդ ով է, այդ մեր հոգևոր բանն է, հա, առաջնորդն է, այդ ինչ է, այսինքն լրիվ հակ մուլտիկա դա,
Himnakan mit geworden, sie war warum ich gar kein Hain. Woste Hakan Haka Hamakarke. Und nach Tumanjana hekat ne Ragre, woran kennt sie Haka Hamakarke? Nein, ke gidi mehr so auf die Tulketere. Und Götzuma war sie nei, Eisens Chilnes. Orina Kajnazar. Zachor Panos. Gikos, Gikosima. Es Amban Huria, sie ke hekat ne Ren. Woran Ira Patum in den Sens, und der Hrasch Kitschka, Hrasch Patum Chena, was man Eisens Chenes, weil es mehr ist, mehr Multfilmere, so wird die Wacht war nichts. Da will ein Mensch vor Gisch, Metz, Kotow, so. Chenes, es ist ein Mutzigner, ich hab's hier um, es ist ganz, ja. Habe es auf Neile, mein Mann, kurz und ein Mutzigner, wenn er anzählt, wo es geht, so, groß auch so gewann hat, weil es drank im Mensch, wo ich mich sehr, der wie Haie, Chena, Ratschatzke. Ոչ մի սեր դեպի հայկականությունը չեն առաջացել։ Դրանք դասերակել են, ոնց որ հիմա ասում են, խաչապուրի լոդի չկա, բան ասած քյաբաբ մի հատ չորաշիկայի։ Չկա այդտեղ հայկա, ինձ մնար ես այդ մուլտերը ընդհանրապես չէի հանի։ Այլ դա կպատմեմ մեծերի համար, ու նույնիսկ ասեմ 15-ից բարձր, 18-ից բարձրերի համար։ Որ զգուշ եղի, սենց մի հատ բանի չհանդիպես, էլի։ Հարևանիդ մարդը սենց ա օրինակ։ Կամեր կառավարությունը մի հատ սենց մկների ժողովա դարել է կառավարությունը, մուկ ու կրիսա սա խաբակված ու մի հատ կոստանդներ դրանց բոլորին ուտեր։ Այսինքն դրանք մեծերի ինչ-որ իրապատումներ են, ավելի ուրիշ մակարդակի, դրանք մանկական չեն բացարձակ, որովհետև մանուկը այդ տեսնելով, որ այն հակակրանք ու զզվանքա ունենալու դեպի իր ժողովրդական արժեքները։ Այսինքն ստեղծել նոր մուլտեր, նոր մուլտֆիլմեր, որը որ բարձրացնի ոգեղեն մուլտֆիլմեր, ոգեղեն, որի ամեն մի վայրկյանը խորհրդանշից մինչև վերջի կետը նեն զարգացում ունենա, որ վերջում ասես, այս ինչ հրաշք է, իրոք զգաս, որ այդ չարը հաղպարտվեց, իրոք զգաս, ինչ հաճույք է այդ բարու հաղթանակը։ Դառնաս դրա մի մասնիկը։ Երջանիկ լինես, որ դառնաս դրա մի մասնիկը։ Մոնավան սերունդը տենց է եկել է։ Էրթան ջան, մենք հիմա երևի այդ բաները մեծ գումարներ ծախսում են, որ այդքան ագրեսիվ են նրա համար, որովհետև ուրիշ սերունդ է եկել, իրանք ուղղակի անզոր են այս սերունդի առաջ։ Հրաշք երեխեք են ծնվում։ Ես աշխատում եմ, այդ երեխաները շատ եմ աշխատում, ես իրանք պաշտում եմ։ Ինչ երիտասարդներ ունենք, ինչ հասկացող, ինչ խելացի, իրանք նույնիսկ այն պուջուրի երեխաներն են շատ ավելի տեղյակ այս ամեն ինչից։ Մաքուր իրենց վրա միլիարդներ են ծախսում, որ փչացնեն։ Ընդամենը մի փոքր, մի ինչ-որ մուլտֆիլմերի շարք է պետք ստեղծել, որոնք որ երեխաներին վահան կլնեն, պահպանակ կլնեն։ Երբ որ դու տալիս ես այդ վահանը, հրեղեն լեզվով ասած, այդ մարգարտե շապիկը, հետո ուր ուզում ա գնա, ինչ ուզում ա վրեն հարցակվի այդ, բան չի կարող անի իր դեմ։ Մենք այդ վահանը չենք տալի երեխաներին։ Արժեքային համակարգը հասկանալի մասսայական չենք տալի։ Գան մի հատ գիրք արդեն կամ մի հատ ներկայացման մեջ մասնակցեն, գան տոնացուցեք հատ ասեն, դա քիչ երեխաների վրա է ազդում, մասսայականի համար ու առաջի հերթին սփյուռքի համար։ Պետք են այդ մուլտֆիլմերը, այնպես որ առիթից օգտվելով կոչ եմ անում միանալ ամեն մեկը, թե կուզի ինչ-որ մի գումարով, որովհետև այդ մուլտֆիլմերը հանելը այդ անիմացիան բավական թանկ բան է, մի մարդու բան չի ու այդ գումարի հետ կապված։ Ինչ որ մի բյուջետ հավաքվի ու ասենք այ ժողովուրդ մենք անիմացիա, հայկական անիմացիաների համար այսքան գումար ենք ուզում հավաքենք, եկեք, խնդրում եմ միացեք, այս առաջին մուլտֆիլմը գնաց, երկրորդ մուլտֆիլմը գնաց, սցենարը քննարկվում է։ Ասենք են, քանի որ հարցում մեր շատ նայողներ կան, անպայման մի մուլտ որոշենք, մի անիմացիա, թեմա, անվերնագիրը, ծախսերի մասով, ես սիրով կդնեմ ինձ մոտ էջի վրա, եւ մենք դեռ մոտ գումար կանանք։ Ավելի կոնկրետ, հետո կանենք հաջորդ, հետո կանենք հաջորդ մուլտֆիլմ։
Հրաշալի, հրաշալի։ Հիմա Դե ես էլ ես խոսամ, որ անենք գոնե սենց մի փոքր մի բան։ Ինչն ասած 10 վայրկյանից մի բան սենց ստեղծեցինք, մտածում էինք անենք, չհասցրեցինք մինչև բարեկենթան, այդ փաշախանի խաղը։ Ես հիմա քեզ կուղարկեմ այդ 10 վայրկյանը։ Դնենք, մինչև տեսնենք ինչ է լինում, էլի։ Այդտեղ ինչ են գալի, խոսքը որ ասում են Բոշեն Փաշա չի դառնա։ Իհարկե։ Իհարկե։ Հակառակ դեպքում դա կլինի մի հատ արունոտ ծաղրացու։ Դե դա լեղավ էլի։ Դե։ Բայց այդ համակարգը պետք է բացել, այդ խաղի, այդ մուլտֆիլմի, այդ հեքիաթի միջոցով։ Վտանգը պետք է մենք իմանանք։ Ուղղակի չգիտեմ դրանից սկսենք, թե հազարան բլբուլից սկսենք, հրեղենից սկսենք։ Մեկ աս, բոլորն էլ մեկը մեկից օգտակար բան։ Հա, հաստատ։ Ու արժեքավոր։ Հասմիկ, ամսի 27 սեպտեմբերի, երբ որ սկսես պատերազմը, դե ես Հայաստանում եմ։ Կիրակի օր էր, դե քաղաքից դուրս էինք, տանն էինք։ Վերադարձանք երկուշաբթի, մի անգամից Երևան վերադարձանք Երևան, որ հասկանանք ինչ է կատարվում, երկուշաբթից, կարծեմ երեքշաբթի էր, ես ու գնացի զինկոմիսարիատ գրանցվելու համար։ Ես այնպիսի հերթ տեսա այնտեղ, ինձ տված կանչել են, հա։ Հետո որ ես ներկայացա, որ գրանցվեի, պարզվեց չեն կանչել, բոլորը կամավորներ են։ Ես դուրս եկա, ես այդ մասին փոքր բան գրեցի, ստատուս գրեցի, ես ամենաշատ զարմացած էի մի անգամանքի վրա, որ 30 տարի շարունակ, մասնավորապես վերջի 3 տարի, ազգային հերոսությունը, հերոս կերպարներին, ահավաղումը, աղճատումը, ասենք Մոնտեին Մանվելները փոխարինելը, Սեյանը փոխարինելը, այսինքն շմայցներով ներկայանալիսի ազգին, հա, ասենք չգիտեմ այդ դավաճանված ապրիլյան պատերազմը, սաղ նախադեպերը, այսօր սկալի, այսօր ազգայինը ինչա, գեղացու այդ անվանած մարդու բանա, հա, ցույցը մեր բարեկամնա, ցույցը մեզ ճշտամին ինչի, դե Արցախը պետք է անկախ լինի եւ այլն, այս ամբողջ ռոպագանդայի հակառակ մեկ էր մի սերունդ, մորանալով ամեն ինչ, լսելով առաջի կրակոցը, ինքնամորած իրան գցում է պատերազմ։ Դրա համար եմ ասում, մենք չի իրավունք չունենք ասենք պարտված։ Մենք ունենք հաղթող սերունդ, որի վրա տանջվելով վերան ինչ արեցին, տարան վերացրեցին մի հատ հաղթանակի սերունդ։ Բայց այն ու սերունդը գալիս է, հետևից անընդհատ գալիս է։ Ու մենք քանի որ դա ունենք արդեն, դրանից լավ հաղթանակ, այսինքն ու տարածքի կորուստը, մենք ունենք ուղղակի հիմա մի հատ վիրավոր հերոս, այն վիրավոր հերոսը դուք պատկերացրեք, Վարդան ջան, մի հատ ընդհանրական կերպարը հայի, Հայաստան բառը չասեմ, հայի, հոգևոր վիրավոր վիճակի մեջ այսօր ամբոլոր հայերը աշխարի տարբեր երկրներում, ոչ միայն Հայաստան, հոգևոր հաշմանդամ վիճակի մեջ, խապված, ջարդված, իսկ այն միասնականությունը որ եղավ, որ այն փոքր երեխայից մինչև մեծահասակ իրա վերջի կոպեկը տալիս է, որ ինչ որ մի բան աներ Հայաստանի համար, բոլորս մի բրոնցկ ենք դառել, դա շատ մեծ ուժ է, շատ մեծ ուժ է, մենք պետք է այդ ուժը ոչ մի դեպքում չկորցնենք, ու այդ ուժով, այդ ուժի հզորությամբ շարունակենք։ Հիմա մենք ուղղակի շոկի մեջ ենք, որովհետև այտենց ուժ, այտենց սերունդ ունեցողը չպետք է պարտվեր։ Հասկացանք, որ խնդիրը մեծ, մեծ խնդիրը մեր մեջ է։ Մեր գլխին է, մեր կողքն է, անտեսանելի թշնամի։ Ինչպես վտանգավորը, ու այդ անտեսանելի թշնամի դեմ պետք է պայքարել ամեն վայրկյան ու շատ խելով, իրան ճանաչելով։ Որովհետև ինքը խոսում է հայերեն ու ինքը շատ հայրենասերի շապի քակած կողքներս է։ Ոնց տարբեր, ոնց տարբեր։ Հենց այդ ուղղակի ասում եմ, այդ հիմա կարող է լուրջ չընդունեմ, բայց ավելի քան լուրջ եմ ասում, տարբերել պետք է այդ հեքիաթների միջոցով, այլ լեզվով, խորհրդանիշների միջոցով, խորհրդանիշ աշխատումը։ Ես մի երկու բառ էի ասել հիմնի մասին, որ խոսում եմ ինչ առաջ, եւ 35 տարի այդ մասին խոսում եմ, երաշխության այդ վերև ներքևի կամ ոգևորողի մասին, հա, երաշխտ, երաշտական, դու երաժիշտ գիտես ինչա դա,
Antarabes et Gazanano Zarruz Arti Vieskaberats Neverte, Esoras Menarut, Britannian in a Gatun, Inca, et Bona Livineser. I think Nira Hortanish a concrete Arusna, Totema in Iran Verzerlenda. Kaura Mere Relaha, Kildikaban, Esor Arruz, Britanniana. Arti Vesor, Americana. Menkisa enkisa ene, Gelly. Jotenaik Haiova, Menk Abedi Hoy. Ich denke, wo ich bin, Gishat ist Schenk. Also, wo ich bin, ist ein Mädchen Gishat ist Schenk. Schat, Hangis, Miss Hachtel, Hunara, Wurchi, Jete Menking, Neres, Miamlik, Gard, Ivan Dot, Miban Celine. Immer mehr Veras, Miss Sarkelen, Ivan Dot. Mensch, bitte, Ivan, dann erkennt Ivan, das ist ein Gewehr. Instanz hat man. Wo ist der Mess gut, die Geile? Lavan, Halala Geile, bei einem Kapetka, Veras, Nibana. Ha, tut gentanen, die wir das nehmen, chitilinen tut gentani. Ist mein Hedge, tut chink. Es bate das mit Zwistwitz, wo mein Batsarze, tut chink. Einzelagier wird die Chors in Gurumanen, mein Karas und Chors, Uka Hachten, Kelgete, in a Megmen. Mischendam, Janay, du weißt. Oh, okay, der Watzer, Bedliner, der Watz, in a Megmen. Nicola Menich, alles und Berlin. Jamanaki. Ժամանակին հաստին հաստնեն հանգած խաշը չսարի։ Դե հիմա ունենք ինչ ունենք, ամեն դեպքում Վարդան ջան, ես ասում եմ, ես խնդիրը պետք է մեզ համար լինի մի հատ ապտակ, որ ծնվի, վերածնվի հայ տեսակը։ Մենք 30-35 տարի միջև է 70 այդ գենոցիդն էլ որ եղավ այդ ցեղասպանությունը մեր գլխին, որտեղ էլի հիվանդոտ էին։ Մենք չէր որ ամեն ինչ շատ լավ էր եղավ այդ ցեղասպանությունը։ Ուղղակի կամած պետք է ուշքի գանք, դառնանք արժանի այս մոլորակի վրա, մեր տեղը երևացող գործ ունենք անելու։ Եթե մենք մեր գործը չարեցինք, կվերանանք։ Ինչն է մեր գործը։ Խիղճը, ոնց որ ասեցիր, հա, այդ խիղճը արտնացնել, այդ խիղճը արտնացնել համար, այդ խիղճը պետք է մեր մեջ լինի զարթուն։ Զանգերը պետք է ողանջեն մեր մեջ անընդհատ։ Զանգեր ղողանջեք։ Հա։ Ու որ ասում եմ, ասենք ոնց կարելի է նույն երաշխության միջոցով, նույն հեքիաթի միջոցով, նույն սիրո միջոցով, միայն բարի էներգիայի միջոցով, միայն բարության, լույսի միջոցով, հենց լույսը հայտնվեց խաբրին, իրեն կան հայտնել։ Խաբրը տարապում է, միլիարդներ է ծախսում։ Որ հանգցնի էս լույսը։ Ու մենք արդեն սկսում ենք կամաց հուսահատվել, որ խաբարը մեզ տիրում, արդեն մեր մեջ մտել է, չեն կարող խոսանք։ Էս ինչ ցավա։ Բոլորը մենք հերոս երեխեք ենք ունեցել, որ օրնական մինչև վերջի կաթիլը ցավերի մեջ պահել, պահպանել են մի բան։ Իրանք հավատ։ Ես ասում եմ, իրանք հավատ։ Իրանք մեզ դաս են տվել։ Խնդիրը խավարի մեծության եւ ուժեղության մեջ չի։ Ասում եմ, խնդիրը նրա մեջ է, որ մեր մի մասը դարձել է խավարի մասնակիցը։ Խավարը ուտում է, ինքը սնվում է վախով, սնվում հուսահատությամբ, վետ էներգիայով, հասա նրան, որ մենք սկսեցինք հուսահատվել, որը շատ-շատ վատ է։ Ամենալուսավոր մարդն էլ սկսեց վատ բանի մեջ ընկնել, սեյֆ խավարի մեջ ընկնել։ Մենք չպետք է հուսահատվենք, Վարդան ջան, մենք պետք է միավորվենք, ավելի քան երբևէ։ Ու միավորվենք մի հատ լույսի մեծ, լույսի շուրջ։ Հիշում ես վերջի մեր հարցազրույցի ժամանակ, սեպտեմբերին էր, մինչև պատերազմը։ Դու ասացիր, ինչ կուզենայիր վերջում, որ հանկարծ լիներ, ինչ կուզենայիր, եթե հրաշք կատարվեր։ Ինչ որ սենց հարց տվեցի։ Կախարդական փայտիկ, որ ձեռքիդ լիներ, ինչ կուզենայիր։ Այո, ավանդական կախարդական փայտիկը տվեցի քեզ։ Այո։
Այս անցած անգամ ես ինձ բարձրացրեցի ես ամեն ինչ չգիտեի բարձրացրեցի ասի խաղաղություն եթե հիշում ես խաղություն եմ ուզում ու այսինց բանի դիրիժորի հետ փայտիկի ես բարձրացնեմ վերև ու մի հատ երաժշտություն հնչի որը կբերի աշխարհին խաղություն ինձ բարձրացրեցի ու խաղության ձայն ասի վայ վարդան չստացվեց ոչ մեկ չի նայում իմ վրա Զիրուժորեն բանտեղ չեն դնում։ Ամեն մարդ Իրանը նվագում է, անջատված են։ Մի հատ էլ փորձեցի բարձրացնել, որ խաղության բանը հնչի է, ձայնը հնչի, հիշում ես։ Ես երազում եմ, որ լինի խաղություն, չնայած խաղաղություն էր, ոչ մի բան չկա։ Բայց այդ խաղաղությունը նենց եմ զգում օդի մեջ դրա պակասը, նենց եմ զգում միշտ։ Այ հիմա էլ հետաքրքիր է, էլի կախարդական փայտիկ էր, տալու Վարդան ջան։ Ուզում ես արդեն ժամանակն է տալիս են օգտագործի։ Իհարկե, հիմա ավելի քան երբևէ կուզեմ այդ կախարդական փայտիկը։ Խնդրեմ ասմիկ ջան, կոմն է, արա ինչ ուզում ես։ Վարդան ջան, քենեք ուզեմ կախարդական փայտիկ, քենեք ուզեմ թուր կեցակին, քենեք ուզեմ խաչը պատերազմին, քենեք ուզեմ թամքնի սադաֆին, քենեք ուզեմ քուրկիկ ջալալին, Վարդան ջան, այդ բոլոր բաները ուզում եմ։ Կախարդական փայտիկով վեր։ Շատ եմ ուզում։ Պատկերացա ես էլ եմ ուզում ու դրանք կա դրած ա ուղղակի դրանք օգտագործել ա պետք։ Դրած ա ես անհավանական բան չեմ ուզում, այն ժամանակ խաղաղություն էի ուզում, փայտիկը բարձրացրեցի, ոչ մեկ բանի տեղ չէր դնում, վերջը ասում հատ եկեք ժողովուրդ, իսկ ինչ ա նշանակում այդ խաղաղության այդ փայտիկ, կախարդական փայտիկ բարձրացնելը, միասնությունը, միասնությունը ու բոլորս իրար հետ որ մի բան նվագենք, մի տոնայնության մեջ նվագենք, ներդաշնակ, հարմոնիկ մի ձայն, որը ամբողջ աշխարհին կտա այդ խաղաղությունը։ Ես պարզվեց, որ մենք շատ ված երաժիշտներ ունենք մեր մեջ։ Օրկեստրը լավը չէր։ Հիմա այդ քուրկի ջալալին թուրքեցակին մեզ պետք է մի երկու հոգու օրկեստրից հանել, որ նորմալ խումբ ունենանք, որն չի այդ խաղաղությունը։ Եվ ոչ միայն, ասմին ջան, ուզում ես կարծում նաև խաղաղություն ունենանք այն ժամանակ, երբ որ երբեք չհրաժարվենք քուրկի ջալալից, Քաշ պատերազմից եւ թուրքեցակից որ պահին մենք հրաժարվեցին խաղաղություն պիտի մուրանք ես կես ան խաղաղությունը չէ մենք կկորենք որ պահին որ հրաժարվեցինք մենք կկորենք այդ աստվածային մեզ տրված է ու մի հատ պետք է նախ հասկանանք ինչ բան է այդ թուրքեցակին ու քուրկիկ ջալալին որովհետեւ դա մենք ունենք փաստորեն ու պետք է իրանց օգտագործել ոչ թե տանել պահել ու Չգիտեմ։ Չէ՞ս խոլա։ Նույն մուլտֆիլմերը իրականում շատ ուրիշ բան ավարտան ջան, ես քեզ կուղարկեմ ինչ որ բաներ։ Գնենք քո կայքում ընդհանրապես բոլորին ասենք, որտեղ դա հաստատ բան է, հրեղեն ինչ որ մի բան, հրեղեն ձի է։ Ես խոսքանում եմ բռունները դնել ներքևում կոմենտներում, որ մարդիկ հետաքրքրված ուղղակի սեղմեն։ Այո։ Մի քանի բառով գրենք, որ պատրաստվում ենք այս տիպի անիմացիոն բաներ նկարահանել։ Ասեմ, այսօր շատ բան, մեր հայերից երեխաներ կա, ես անձամբ ճանաչում եմ, որոնք ճապոնական անիմացիաները նայելով անիմեները գնացին սկսեցին ճապոներեն սովորել եւ երկրպագել ճապոնական մշակույթին ու ամենից ճապոնականին։ Անիմեների միջոցով։ Իսկ ինչի՞, որովհետեւ մենք մերը չունենք։ Իսկ այդ անիմեների հիմքում շատ Իրանց առասպելներն էին, ոչ մի եսիմիշ չէր։ Այսինքն առասպելի կարիքը մեր երեխաներն ունեն, հեքիաթի կարիքը ավելի քան ունեն։ Իսկ ինչն է մեծ, մեծ վտանգի տակ արդեն համարյա վերացած մեր մոտ, դա հեքիաթն է։ Տեսեք, մի բան էլ շատ կարևոր ասեմ։ Այն օրինակ մեր մուլտֆիլմերը տենց ոնց որ ասի, հակահամակարգային մուլտֆիլմերը ոչ թե հրաշապատում, մենք այդտեղ չունենք հերոս, մենք այդտեղ հերոս չունենք, այլ ունենք մի անկապ մեկը։ Զայթայ։ Լավ, այսինքն բայց դես սովետը արել էր ինչ բան ռուսների համար, կար ժարգ ծիծը մուլտը, Իվան Ցարևիչը մշտական էր հեքիաթների մեջ, ինքը հերոս ուներ։ Իրանց մոտ մշտական հերոսի կերպար էր։ Իվանուշկա Դուրաչոկ։ Թեկուզ Դուրաչոկ է Իվանուշկան, թեկուզ ինչ որ է, այդտեղ Դուրաչոկ պետք է լինի, որ ամեն ինչ անի, հա, բայց այդ ժարգ ծիծայի հետ հարցեր ուներ, լուծում էր։ Այսինքն բան այնտեղ դրվում էր, այնտեղ ձևավորվում էր հերոս, իսկ այստեղ ձևավորվում էր մի հատ անբան հուրի կամ էլ թե չէ։
ծախով քնոս ամ լավագույն դեպքում քաշնասը։ Քեչը պետք է ամբողջ համակարգը հեքիաթը պետք է վերադարձնել, դա շատ լուրջ զենքը։ Երեխաների համար ձևավորված թուրք կեցակին խաչ պատերազմին միայն հեքիաթի միջոցով ատրվում։ Այո։ Այո, այո։ Այսօր ամենաուժեղ զենքը գաղափարախոսությունն է։ Այո։ Հաստատ։ Դրադեմ ոչինչ չեն կարողանել ու միլիարդներ են ծախսում հենց դրադեմ։ Այդ է զենքը։ Շնորհակալ եմ, Ասլան ջան, բան ունես ավելացնել։ Երևի չէ, Վարդան ջան։ Ես ունեմ ավելացնելու, մի հատ խոսեմ, տեսնեմ ինչ կադրեր մենք տանք, որպեսզի սկսենք մենք այդ ծրագիրը, որովհետև լավ էր իրենց խոսեցինք։ Այսօր պետք է քիչ խոսալ, պետք է գործանել։ Խոնար, գլուխներս կախ, ամեն մարդ իր գործը անի, ինչ հնարավոր է։ Դուք մենք անմիջար ինչով օգնենք, այն Արցախի երեխային ինչով օգնենք, այն զինվորին ինչով օգնենք։ Դու ինձ կուղարկես։ Մասնագիտությունը թողած ցանց են գործում կամ էլ թե չէ ճաշ են կեպում կամ նասկիներ են կեսկոմ են կոնվազացնում գրպաներ գործած կամ փող ենք տանում հասնելու։ Բոլորս մինչև այսօր էլ այդ գործին ենք։ Ու մեծ սիրով ենք անում, հա, հիմա իրո գլուխներս կախ պիտի փորձենք ամեն ինչ անենք մեր երկրի մեր լինելու ու ընդհանրապես մեր տեղը գտնելու մոլորակում դրա համար։ Որտեղ մենք ոնց որ դու ասիր, ես աշխարհի խիղճն եմ։ Արժանի լինենք այդ խիղճ լինելուն։ Արժանի լինենք այն ամեն ինչին, ինչ որ մենք ունենք։ Դրա համար պետք է ուղղակի ճանաչել։ Վստահաբար մենք լավ չենք ճանաչում մեզ։ Այդ արժեքային համակարգի հիման վրա ամեն ինչ կհավաքվի, դա մատրիցայի պես աշխատող բան է։ Շատ լավ, ասում ջան։ Դու կուղարկես այդ լինքերը, ես անպայման կդնեմ կոմենտների բաժնում, թող մեզ լսողները տեսնեն ինչի մասին է խոսքը, ինչ ենք ուզում ստեղծել։ Սիրով, շնորհակալ եմ շատ, Վարդան ջան։ Ես էլ, ասում ջան, լավ մնա։